Պաշտոնական Մոսկվան համարում է, որ Ղարաբաղյան ճգնաժամի կարգավորման գործընթացը չպետք է լինի և չի կարող լինել ռուս-ամերիկյան քաղաքական մրցակցության հարթակ։ Процесс урегулирования Карабахского кризиса, находящегося в острой стадии, не должен и не может быть местом или какого-то соперничества или конкуренции. Այս մասին այսօր հայտարարել է Ռուսաստանի նախագահ Մամուլի քարտուղարը։ Կրեմլի խոսնակն ընդգծել է, որ Ռուսաստանը, որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ, պատրաստ է ողջունել ցանկացած քայլ, որը կօգնի դադարեցնել պատերազմը։ Այժմ մենք շարունակում ենք ուշադիր հետևել հակամարտող կողմերի շփման գծում տիրող իրավիճակին։ Կարծում ենք, որ չի կարող լինել հակամարտության այլ կարգավորում, քան խաղաղ կարգավորումն է, ընդգծել է Պեսկովը։ Ավելի ուշ այսօր Ղարաբաղյան պատերազմը և խաղաղության հասնելուն ուղված միջազգային հանրության ջանքերը քննարկել են Ռուսաստանի և Հունաստանի արտգործնախարարները։ Հիշեցնեմ, Հունաստանի արտգործնախարարը վերջերս էր այցելել Երևան և այսօր նաև իր այցի մասին է պատմել Ռուսաստանի արտգործնախարարին։ Աթենք մեկնելուց առաջ Սերգեյ Լավրովը հարցազրույց էր տվել Աթենքի և Մակեդոնական նորությունների գործակալությանը, որում պատասխանել է նաև Ղարաբաղյան պատերազմին առնչվող հարցերին, մասնավորապես հայտարարել է, թե Մոսկվան դեմ է Լեռնային Ղարաբաղում ռազմական լուծմանը և կոչ է անում բոլոր արտաքին խաղացողներին ձեռնը պահ մնալ ռազմական սցենարներից։ Չենք թաքցնում, որ չենք պաշտպանում այդ խնդրի ռազմական լուծման հնարավորության և թույլատրելիության մասին դիրքորոշումը։ Դիտարկելով երկու ժողովուրդներին և հայ և ադրբեջանցի ժողովուրդներին որպես բարեկամական և եղբայրական, չենք կարող կիսել նման ձգտումները։ Լավրովը հիշեցրել է, որ բացառապես քաղաքական կարգավորման օգտին հստակ արտահայտվել են Ռուսաստանի Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի նախագահները։ Կոչ ենք անում բոլոր արտաքին խաղացողներին անել ամեն ինչ, որպեսզի թույլ չտան ռազմական սցենարի հետագա տարածումը, սառեցնեն կողմերի հույզերը, ակտիվացնեն խաղաղ գործընթացի վերագործարկման համար պայմանների ստեղծման աշխատանքը։ Կամփոփել է Լավրովը, հիշեցնելով, որ Հայաստանն ու Ադրբեջանը Ռուսաստանի Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի մասնակցությամբ պայմանավորվել են հրադադարի և բանակցային գործընթացի վերսկսման մասին։ Համոզում ենք թուրք գործընկերներին իրենց ազդեցությունն օգտագործել իշա նման գծի աջակցության։ Հարցազրույցում շեշտել է Ռուսաստանի արտգործնախարարը։ Ռուսաստանցի մեկնաբաներն ու փորձագետները գրում են, որ նույնիսկ պաշտոնական Մոսկվան արդեն խոստովանում է, որ Թուրքիայի ազդեցությունն Ադրբեջանի վրա ավելի մեծ է, քան Ռուսաստանի ազդեցությունը, իսկ սա նշանակում է, որ Հարավային Կովկասը դարձել է ռուս-թուրքական լուրջ մրցակցության ևս մեկ հարթակ։